16 մարտի 1930 Ստանիսլավսկո անվան ռուսական թատրոն, Վահրամ Սահակյան, Միստերիա, Հիստերիա, երգիծական կատակերգական ներկայացում քո այսօրվա մասին։ 70 տարի ես աշխատում եմ, այդ ու ծառում ես, քանդում ես, էլի թափում ես, ծառում ես, քանդում ես, այդ հաճո սպեկտակլները։ Բարքի, ճորդորվա դերը։ Մարի հաճի չունի, Տոմսերը ձեռք բերեք նախորոք, տոմսարկղ ԱՄ-ի հղումով կամ թատրոնի տոմսարկղից։